Եթե դու առավոտյան արթնանում ես արդեն հոգնած ու չհանգստացած առանց էներգիայի, ինչպես շատերը ու այդ թվում ոչ բաղանցալում նաև ես, ապա այս տեսանյութը հաստատ կհետաքրքրի քեզ։ Շատ կարևոր է ոչ միայն որակյալ քունը, այլ նաև ճիշտ և դրական տրամադրվածությամբ արթնանալը։ Ամեն ինչ սկսվում է առավոտվա առաջին վայրկյաններից, երբ դուք փորձում եք արթնանալ կամ դες փորձում եք արթնացնել զարթուցիչը։ Ընդդիմանալ նորորվան պարզապես չի կարելի։ Դրա համար չի կարելի անջատել զարթուցիչը ու շարունակել քնել կամ սպասել կրկնակի զանգին, որովհետև դա նշանակում է, որ դուք ասում եք ոչ նոր օրվան, որ դուք ասում եք ոչ նոր հնարավորություններին ու ձեր կյանքը ավելի լավը եւ ձեր ուզած տարբերակով դասավորելու հնարավորությունը։ Վստահ եմ շատերիդ մոտ հարց առաջացավ. Իսկ ինչ անել, որպեսզի առավոտյան ուժերով լի լինենք, էներգիայով լի լինենք, ունենանք բարձր աշխատունակություն, լավ տրամադրություն եւ գնանք աշխարհը փոխելու։ Դրա համար նախ պետք է վաղ արթնանալ։ Վաղ արթնանալը շատ ավելի հեշտ է, քան ուշ առավոտյան արթնանալը։ Ինչքան երկար եք քնում, այնքան ավելի շատ եք հոգնում։ Ինչքան երկար եք քնում, այնքան ավելի դժվար եք լքում անկողինը, որովհետև այդ հոգնածության եւ անուժության զգացումը պատում է ձեր ամբողջ մարմինը։ Շատ կարեւոր է արթնանալուց հետո չմնալ անկողնում։ Պետք է վեր կենալ, լվացվել, լվանալ ատամները, ինչպես նաեւ ողողել թարմացնող որևէ հեղուկով, որպեսզի այդ թարմության զգացողությունը ավելի սուր լինի։ Դրանից հետո պետք է ջուր խմել։ Պետք է ջուր խմել հագեցնելու համար մեր օրգանիզմը եւ կան խելու համար օրգանիզմի ջրազրկվածությունը։ Այն թուլությունը, որ մենք ունենում ենք ու մեզ թվում է, որ մենք ավելի շատ ենք ուզում քնել, իրականում ջրազրկվածությունից եւ ջրի պակասից է։ Ինչպես օրինակ շատ հաճախ մեզ թվում է մենք սոված ենք, բայց իրականում մենք ծարավ ենք, այնպես էլ մեզ թվում է մենք հոգնած ենք ու ուզում ենք շարունակել քնել, բայց իրականում մենք ծարավ ենք եւ մեր օրգանիզմին պարզապես ջուր է անհրաժեշտ։ Օրգանիզմի ծարավը հագեցնելուց հետո անհրաժեշտ է հագեցնել նաեւ մեր մաշկի ծարավը, որովհետեւ որքան էլ մենք ջուր խմենք, մեր մաշկին արտաքինից եւս անհրաժեշտ է խոնավացում, ինչը կարելի է իրականացնել մեր 5 անուն ավետաների օգնությամբ՝ նախատեսված մաշկի տարբեր տեսակների եւ կարիքների համար։ Բոլոր նրանք, ովքեր ունեն զգայուն մաշկ, անհանգստանալու կարիք չկա, որովհետեւ մեր 5 անուն ավետաներից 2-ը նախատեսված են զգայուն մաշկի համար։ Ամեն ինչ շատ պարզ է։ Պարզապես բացում եք ձեր մաշկին համապատասխան ավետան, ցողում եք դեմքը, եւ առավոտը արդեն ստացված է, որովհետեւ այն թարմությունը, այն ցողելի ծաղիկների փնջի թարմությունը, ինչը դուք զգում եք այդ պահին, ձեզ վստահաբար կարթնացնի ու կհաղորդի լավ տրամադրություն, սակայն այսքանը բավարար չէ։ Անհրաժեշտ է նաև ֆիզիկական ակտիվություն, որովհետև առավոտյան վարժանքը օգնում է մեզ ֆիզիկապես, հոգեպես եւ էմոցիոնալ առումով ավելի կայուն լինել ողջ օրվա ընթացքում։ Ընդամենը 5-ից 7 րոպեն բավարար է, որպեսզի ձեր տրամադրությունը բարձրանա ու դուք շատ ավելի ակտիվ լինեք։ Ֆիզիկական ակտիվությունից հետո, երբ դուք արդեն ամբողջությամբ արթնացել եք, դադար վերցրեք եւ ձեզ նվիրեք լռություն։ Առավոտյան լռությունն անգին է, այն ձեզ կխաղացնի եւ կօգնի գերլարված առօրյայի ընթացքում լինել ավելի հավասարակշռված եւ հանգիստ։ Պարզապես նստում եք, լռում եք, շնչում եք եւ վայելում եք ձեզ հատկացված այդ թանկ րոպեները։ Իդեպ մի կարեւոր բան եւս՝ գիշերը քնելուց առաջ վերջին միտքն ու առավոտյան արթնանալուց առաջին միտքը քույր մտքեր են։ Նրանք միմյանց շարունակում են։ Ու ինչ մտքով որ դուք քնում եք, այդ մտքով էլ արթնանում եք։ Հետևաբար ցանկալի է, ես կասեի, անհրաժեշտ է քնել դրական մտքով, շնորհակալությամբ, որպեսզի ձեր առավոտը եւս լինի դրական ու շնորհակալությամբ լի։ Յուրաքանչյուր առավոտ հնարավորություն է կյանքը նորովի սկսելու ու բնականաբար սկիզբ դնելու այն կյանքին, որի մասին բոլորս երազում ենք։ Ձեզ ուրախ, դրական ու էներգիայով լի առավոտներ։ Լավ մնացեք։